Mein Kind fress mich, Usha hat es. Mein Kind kann halt Bärz nennen. Bärz nennen. Ich hätte schon Banken genannt. Ich habe Thanksgiving und ich gehe auf Banken. Dann, aber dann. Es November Amis, im Sirat Amis Nerit, es hat Tonne Gane, es Tonne, Sirumen Borobete, Havakfumenk, Elechekov, Miton, Jete, Nastelueng, Uteluenk, Antanikov, es Sirumen. Hima, es Thanksgiving, ne, Heto Larnakis, Amsavertume Arnakit, Nandian, Orne, November, Sirumenk, Michoskov. Ich mag den Menken Kahavi, Hete, Jete, Hanutum, Manazatlini, Hand Kahav, wie hat der Menk gewesen, denk. Good morning, ma'am. Oh, it's a good morning. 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 Ich bin ein bisschen
կողմերը մանպես է։ Վերջացրեցինք, հլը ինչ ընտիր սունգ գտա զեղչերի բաժնում, ու թարմա, կանաչ լոբիր, տպեք մեր լոբիր, այն այկ սրանց լոբի, այս տեսակ է, բարա, մի հատ ջուրակը, պնում արդեն եպացա, Հիլիթը շատ ասիրում, սրանով աղցան եմ պատրաստում, այս անգամ հայկական աղցանքը պատրաստեմ։ Ոպրակել չի մնացել, տարել են աշխարի վերջնա։ Ընտիր գիլասա, բայց հոր գնի։ Համել իմա գիլասի սեզոնը անցել ա, կծի բերան։ Երազանք պահին։ Վերջացրեցին, գնում ենք բանանը, բեկը բանանով ասմվում, իսկ լուչի տիլնը, շատ ասիրում։ Վերջ, դամ ներ չի գիլասը, գիլասը համում։ Չէ, հեջ լավը չեր, չենք վերսում, ոլի, ոտ ես, վերջ, այդ հիմա վերջ, հիմա տեսնենք երբ ամեր հերթ հասմ, երբ իրիկունը տուն կհասնենք։ Ձերքերը մաքրելու թուղթը մեր տանը ընենց աչքը թարթում ես վերանումա, մեր երեխեքը ոնց որ դրանով էլ են սմվում։ Այս երկուհը կարնենք, առամ մեծերից վերցնեմ, չեմ ուզում շատ բան վերցնեմ հետս, երկու հատը 2.99, մի հատը մի դոլար, լոգիկա, մի հատ, այսօր մի հատ էլ արհեստական ապսը վերցնեմ, իլիթս հուրախանամ, Երկու հատ սունկեր մնացեմ մեկն էլ եսկինն ավերցրել։ Վերջ, այ հիմա վերջ։ Մենք էլ կասենք նոյմբեր իսվել անցել է, տաք, տոտ եղանակ է։ Ինչքան էլ տաք սիրում եմ, բայց այս տոնական օրերին է ցուրտը մի քիչ պետք է տրամադրում ավելի տոներին։ Բայց ինչ անենք, իմ բախտ էլ սենց բերել ա, ես տաք եղանակ շատ եմ սիրում։ Have you got turkey? Այո։ Good. Իսկ դուք կոշիկ մոշիկ չունեք, մի տոն լիկը բոբիկ մանուկ։ What you got? Սպասեք, արնակին ասենք գատանի։ Արնակը գործանում պախտիրը։ Կոնպյուտրի վրա գործան, դու այս կտանի էի տանի։ What did you got? Արկա բրնի։ Չէ։ Դա տարի տոպրակա։ Մամի մաշմելոզ։ Սպասի մեջը բան դնենք։ Ար։ Մաշմելոզ։ Մաշմելոզ։ Ենքան շոգ հա, այս եղանակին միշտ բանը վարում ենք։ Մաշմելոզ։ Կամինը։ Երեխիկի բան են, մաշմելո են ցարքում։ Բան մաշմելո։ Հայտիկները արել են, որ մաշմելոները ռոստանեք ու տեք։ Իպր ցուրտածում է ռատակ բանապետ։ Շոգ, 80 աստիճան ա Ֆարենհայթ։ Լուսին ջան, դու էլ ես բոբիկ։ Կիսելու բան ունեն։ Եսեք ոնց այդ եղբոր ձեղքից վերցնում, իպր վերցեցինք, որ հետո բան անենք, բայց աչքը բրնեց մի անգամից, ենքան առագ են ամեն ինչ բացում, սենց մի հատ նայում են, արդեն գիտեն, որն իրենցն է։ Լավ, նա։
Yeah. Aber merci, Chess, jetzt hier. Thank you, Mom. Papa, Champagner, Galgo, Arlen, gell, ich hätte viel mehr. Yes. Okay, Stianna. Genannt kann man Trevor aus, Mama unter Trevor Louisiana und ins Linien. Okay, ist dich. Okay, richtig. Handmeng kamen in, das haben wir Homeng. Und Handka haben wir Petke Aradjuri Nächte. Nehmen wir einen Zwitz getan, Aran sind das ein Jut Chemusum, ne Kai, hier Kare. Und da haben wir Hansa, wir haben Block gelinnen, haben wir Handka Haf gelinnen. 200 Jahre Chan. Ajo. Հաղաց ես եսա կբերեմ պուտեք։ Ուզես գրխարգ բերեմ դնես։ Այո գրխարգ բերեմ։ Կինգսիտ հատը բերեմ դնես։ Այո շուկա։ Պապակվումա։ Դնեմ, եթե արդքան չդնի գրխակ, ինքը չի դնում։ Այս մարդուկը, ոյ հալվեցին շոկոլատները, խելք սուրեր, վերցրել է այս բոլոր շոկոլատները, հիշում եք ես մեջը բալով շոկոլատը խմիչքով, լիկյորով, փոքր ժամանակ։ Խաղալուց չեն նայում ուրեմ նետոմ։ Մինչեր հասանք սուրջ խմելու սարեց։ Հերիս կասեր։ Հանգարմա գրխարկը։ Սպասի, սպասի ուղեմ, ուղի մաման, սպասի մաման դրի։ Արկա, ես կան ստեղ գնացել ես իրան ես վերջնում, հեսա։ Նեղացել է, նեղացել պարտել է, զգուշ ապերը, այդ տղս, ունի նեղացքոտ, գրխարգ ուզում ես, այո, շոքա, երեխեք, արկա, այդ գրոպե խաղացեք տուն գնանք տղես, համար եկավ, համար չգնացատ եկավ, արկա, հեսա տղես, Okay, գնա, հնդկահավը ամեն տարի տարբեր ձևով անում, այս տարի եմ տարբեր ձևով անելու, որձելը միշտ է լավ էլ, անցած տարի մեծ աղաջուր էի բրնել համեմած, ասում են իպեր այդպես շատ հյութեղ է ստացում, նույն էլ ինչ-որ առանց այդ մեծ դապոնով աղաջուր բրնել է, հիմա իրանքը համեմեմ իմ ձևով, իմ ճաշակով, կարևորը, որ հալված լինի, ծանայիս մեջից ինչ ասես դուրս է գալու, անպայման հստահավը պետք է եթե սարեցրած եք արնում, պետք է հալեցնեք, ու սարարանում պետք է հալվի, ես որ արդեն որ վերջին օրն է հալեցրած էին վաճառում, միացիմա մեջը ինչ տեսնում եմ, հանում եմ, կպահեմ են կողմի վրա շների համար սուպիտ կեպեմ, սկողմը դնեմ, ես ենք անեմ սիրում հավի վիզը, սրան էլ եկան համեղ աստացում, բայց հիմա դրա ժամանակը չի, ես վզի մասը միշտ փորու թապանը սրա մեջ հադրված լինում, հարաճիկ մարաճիկները բացում, թոպ մոքը,
Շների համար լավ պաշար է եկել։ Ես էսենց։ Ու մի հատ լավ աղ եմ անում վրան խոշոր, աղով տրորում եմ ու մաքրում եմ, լվանում եմ։ Յուղեր, մուղերը բոլորը հեռացնում եմ։ Այս պարանոցը, եթե մեջը փլավ եք լցնելու, այս անգամ մի քիչ բրնձով փլավ կպատրաստեմ։ Այսպես, եթե չեք օգտագործելու, կարող եք այս ամբողջությամբ հեռացնել, այսպես կտրել, հեռացնել։ Ես միշտ բրնձով կամ հաճարով փլավ եմ գնում մեջը, դրա համար չեմ հեռացի, բայց այս մասը ինչ անդուր տեսք ունի, պետք է հեռացնեմ այս մի քիչ մուգ գույնը։ Մի քիչ թողնում եք, որ կարողանաք հետ բերել, այսպես ամրացնել այս մասերից, որ փլավը մեջից չթափվի։ Այնայեք, այս սրանք կարողանաք հետ բերել կաշին։ Այդ կթողնեմ, այս տուտուզը կկտրենք, այս էլ են շները սիրում, պետք չկա։ Սա հիմա մի հատ առանձնացնեմ, որ միջուկը աղանեմ, լվանամ, ու գիտեք էլ ինչն եմ կտրում, այս թևերը, այս կախված, ծերացած թևերը, մկրատը սուր ար են սպիտակ, լուսին ջան են խոհարարական մկրատըս, հույս չունենակ, որ բան կգտնեք, ես սպիտակ մկրատըս, սրանք էլ անպայման այսպես կտրատում եմ, ես որ կտրեք, կտրեմ, եսա կբերի երի, ով օգտագործում է, նա գիտի որտեղ է, ես մազոտ ու ես ծայրերի մասերը այսպես կտրատում եմ, իմ կարծիքով ես ոչ մեկի համար պետք է կար, չիմա միա դրա կտրատեմ ու ցույց տամ մնացածը։ Այս տարի պետք է ուտես։ Հետո կրկին է երեխեքին, ամեն մեկը… I don't like turkey։ Հիմա Լիլիթին էլի ինչ-որ բուսակեր ա, մի քանի իր սիրած բաներից են պատրաստել։ Սրանց ոչ մի բան չեն ուտում, նստում ենք այդ ամբողջ մեծ հավը կտրում եմ, երեք դու ուտում ես։ Ես ուտում եմ։ Հա դու ուտում ես, ես դու պապան Արմնակն ենք ուտում, Լիլիթը չի ուտում, Բետը կամ կուտի կամ չէ, չգիտեմ։ Հետո երեք։ Հա, ամեն տարի տարբեր։ Երեք տարեկան ա դառնում ես տարի։ Հա, ամեն ինչ կտրատեցի, խոշոր աղ եմ անելու ու աղով լավ մաշկը քերեմ։ Մամ, հաջան։ Հա, վերց հատղ ես։ Մենք մենակ կուրծքն ենք ուտում, ամբողջությամբ եմ միշտ պատրաստում, բայց մենակ կրծքով մերոնք բավարարում են, մեջքի մասը մեկ-մեկ ոչ էլ համեմում եմ, ոչ ոք չի ուտելու, հետո շներին եմ տալիս, շներին էլ աղը լավ չի, դրա համար ամբողջությամբ աղ չեմ անի, ինչը մենք ուտում ենք այդ մասերը աղկանում, այսպես մի լավ իրեն սկրաբ եմ անում, պարաված կաշին հեռացնում եմ, թարմացնում եմ, որ ուտել։ Արքա ջան, ինչ ես ուզում։ Հաքեր, այս յուղերն էլ եմ մաքրում, այս մեջի, այս ինչ յուղ տեսնում եմ, մի խոսքով մաքրում եմ։ Դե հիմա ես պետք է բացեմ այս յուղոտ կեղտոտ ձերքերը, Լուսին ջան, մի հատ բաց արա։ Հիմա մի հատ կլվանամ, ու կարակ եմ հալեցնելու համեմունքներով, անցած տարի աղաջուր էի բրնել, թթի աղաջուրը ոնց է, եթե ուզում եք փորձել, մեջը նարինչ, սող, սխտոր, բանաչին էի ինչ ձերքի ստան ընկել էր, ինչ ձերքի ստան ընկել էր, դրել էի մեջը, դարչին, տոնական համեմունքներ էի ջրով, այդ ջրի մեջ թողնում եք մի ու սարնարանում, լավ է երկոր թողնեք, հետո ջուրը թափում եք իրա կաշին, յուղապատում եք, այդպես հենց փռոն դնում եք ջեռով։ Այս տարի ես չեմ դնելու ջուրի մեջ։ Այ այս ոտքերի, բուդիկների, ալանքների այս լպրծիկ բաները կա, սրանք անպայման մաքրում եք, իմ կարծիքով շատ կարևոր ու շատ զզվելի մաս է,
Սրանք էլ կարելի է կտրատել, այս միջի յուղա լպրծիկ մասերը։ Ասում ենք հավից բան չենք ծնում։ Ու ոնց էլ վերջացնում եմ արդեն։ Ամեն տարի մեզ մոտ էս գովաբանության օրը տարբեր է, մի ընթաց կարնակը, որ հոգեր խաղում, այնպես է լինում, որ այդ օրերին տանը չէին, չեմպիոնատ, իրա մրցումների էր, կամ նախորոք մինչև գնալն էինք ուտում, մի օր առաջ էինք անում, երկու օր առաջ, կամ գալիս էին, հետո էինք ուտում, բայց ամեն տարի պարտադիր գերել ենք այս հավից, հիմա պատրաստ է, հավին կդնեմ թող մի քիչ հանգստանա, որ հեսա ինչ է կատարվելու, երևի ես իրանց բանը կհանեմ, ես թելով տոտիկները կկապեմ իմ ձևով, համել ավելի համեստ ձևի կկապեմ, որ լավ փակ լինի, մենք մեջը ոչինչ չեմ դնում, որտեղ ոչ մի բան չեն ուտում մերոնք, մի քանի բանջարեղեն ինչ ավելանում է կդնեմ մեջը, բայց եթե սիրում եք ինչ-որ բաներ, ասենք փլավ է կամ կարտոֆիլները կարող եք դնել, կարտոֆիլը պետք է մի քիչ խաշեք, հետո դնեք, թե չէ փորի մեջ չի եփվի երկու ժամում, բայց ես կողքերն եմ միշտ դնում բանջարեղեն, այն ինչը որ մենք ուտելու ենք, հիմա մի հատ ինչ-որ անելու եմ, պատրաստեմ այդ համեմունքը, ու բերեց իր թելը, ես էլ հանեմ էլ միջից, հանում ես չի վերջանում, կերած խմած հնդկահավ է, չեմ էլ կշրել քանի կիլոգրամ է, փորի կլավրվանամ, վերջ, այ հիմա վերջ, մաս մաքուր, Անուշ, բաղնիկը Անուշ, հիմա համեմունքներն էլ, տեսնեմ ձերքիս տակ ես անգամ ինչ է անգնում, մեծ տենց բարդ պատրաստվող մի բան չէ, ինձ թվում է ամեն կին իր ձերքի բանն ունի ես հավը պատրաստելիս, իր ձերքի չապը, իր պատրաստացի համողությունը, բոլորի մոտ վերջում սեղանի վրա է հայտնվելու, սիրում կարմրած կոկիկ, կարևորը կոկիկ տեսք ունենա, սրան բերենք ես կողմ, հիմա կարակը կհալեցնեմ, Բաղակատիսյան։ Պահաց։ Ո, մազիս ներքի մեջի թանի։ Ինչ լավ հիշեց, հետո մազեր ես ինչով եմ ներկելու։ Ոկյատ։ Հա, տուր, տուր։ Ակե։ Սրան լավ տրոր է լապետ։ Տուր հետո ես մյուս ծերնոսներով կանի։ Հետևիլ եմ եղումներիս ես որ հենց կպա ամեն ինչ ջուրն է անգնելու, չէ հիմա սնարդ պետք չի, կարակը պապուկ է լինի լավ է կամ հալեցրած, գիտեք մի քիչ էլ հիշեցի, յուղ է ավելացնում, ոտե սա վրանել եմ կսելու, որ չվարվի կարակը, կարակը հալեցրել էի, այդ ասեղ ունեի, ասեղով լավ իրեն սրսկել էի, այդ ինչ համեղ էր կտրում էիր կարակը, միջից տեսնեմ, եթե ասեղս գտնեմ վաղը թխելուց առաջ, եպելուց առաջ մի քիչ բան կանեմ, սրսկումներ կանցկացնեմ հավի, հա, ինչ ենք նորացել աղը, որ մասերը որ ուտելու եք դրա վրա եք աղը անելու, շատ աղաներ պետք չէ, ինչքան որ կանեիք սովորական ասենք հավին, եթե աղին ուտող եք, մի քիչ ավելի շատ կվրնացնեք աղը, ինչ է ուզում լին, ես տարի որոշել եմ, ինչ ընգավ ձերքը, ես չամանը, մի պուջուրիկ կդնեմ, հետաքրքիր համ ունի, ինձ թվում է մսի հետ բատ չի լինի, ասենք մի շատ թունդա չամանի համը, երևի մի կես թեյ գդալ կդնեմ, տեսնեմ ոնց կլինի, եթե բողոքներ չեկան, սև, չէ, սպիտակ աղացած պղպել է, եվի կես-կես թեյ գտար անեն ինչից կդնեմ, կադիր պղպել էլ կդնեմ, տակ տեղ ավելի ճիշտ, ծանից մի քիչ ավելի շատ կդնեմ, ինք կծու սիրում ենք, ծխացրած կարմիր տակ տեղը կդնեմ, սև պղպելը պարտադիր է,
սիրում է հնդկահավը սև պղպղ։ Կարակը լավ համեմում եք ձեր ուզած ձևով, ասենք կանաչին, ասենք ինչ կանաչին կսիրեիք, որ հավի հետ գնար։ Այստեղ ռոզմարի են շատ դնում, կարծեմ սուսամբար են ասում, վայրի սուսամբար թունդ, բանը, ես այդքան չեմ սիրում, սեյջն են դնում, այդ էլ այդքան չեմ սիրում, թունդ համեր մերոնք չեն սիրում համենայն դեպս։ Մի փոքր այս վայրի սուսամբար օրեգանոնը շատ լավ է լինում, բողոքներ չեն եղել հելը, որ լավ կպշրեմ։ Այս վայրի սուսամբարն է, օրեգանոնը։ Մի քիչ էս կդնեմ, ուրիշ կիտրոն կդնեմ, մի քիչ սխտոր եմ բերել։ Կիտրոնի մի քիչ համբյուրքն եմ ուզում դնեմ, եկար, համ էլ կեղևից կդնեմ, մի քիչ ցիտրուսայինը լավ է հավի մսի հետ, հավի, հնդկահավի։ Արդեն իր համար զբաղվելու բան ունի, միքսի-միքսի հետ գործ չունի։ Հյութն էլ կճզմեմ, արկա, մի քիչ ցածր, տեսնենք ինչ ա ստացվելու, ես տարվանը տեսնենք ինչ ա լինելու։ Բեք, գնամ քո ձայները ընտեղ արա, էլի։ Ես կիտրոններ չեմ նետի, կգցեմ փորի մեջ, հետո եփելուց առաջ կհանեմ։ Կարող է մեջը մնալ, եթե դեմ չեք։ Անո, ամայ։ Սոխել կարող եք կտրատել փորի մեջ դնել, եթե ուզում եք։ Ինչ ձևով ասես այս հավը պատրաստում են, ես ամեն տարի միշտ փոխում եմ, մի տարի այսպես մի ու ամեն տարի այնքան համեղ, այնքան լավ ա ստացվում, հավեսով որանեք լավ ստացվի, հատուկ ձև չկա սրան։ Սխտոր եմ անում, երկու պճեղ սխտոր կերեմ, կարող եք ավել։ Այս ամեն ինչը խառնելու եմ, հավին տրոր եմ սրանով, համեն կաշվի տակը այս կարակից դնեմ։ Ուտեմ։ Ես եսպես, մա տեսնենք հասկանալու է, որ միքսի-միքսի գործա բացվել։ Այո, միքսի-միքս։ Ամչ հետ մի արդեն ես կարակը, կիտրոնը, սխտորը իրար հետ, անմահական համ է։ Հիմա ձեր լոցներս կհակնեմ, կարող եք սրա մեջ էր աղանել, ես տեսակ, արդեն աղը սրա մեջ լինի, բայց հավի վրա անելով ավելի լավ եք զգում, ինչքան աղը պետք իրեն։ Այդ հիմա ձրա մոցներս կհակնեմ ու մերսումներս կսկսեմ։ Սիրում եմ այս պրոցեսը, հատկապես եթե ձեռնոցներով եմ։ Հիմա ինչ եմ անում, նախ այս մեջերը կանեմ, շատ հատիկի զգացողություն, կզես, չէ, ինչի չէ, այսպես կաշին մի քիչ կբարձրացնեք ու ձերքով տակից, որ առանձնացնեք, նայք ինչ լավ առանձնանում ա կաշին, հեսա, այսա իմ մատն է, հիմա կարակն եմ հրում տակը, ուպս, չենք կարող կործնել, ու մի լավ տակով իրեն տրորում եք, կարող եք նախորոգ ձերքով մի քիչ կաշին ազատել, հետոնոր կարակը դնել, բայց պրոֆեսիոնալների համար դա պարտադիր չէ։ Ոխոյ, մի քիչ էլ, շատ էլ չպոկեք կաշին վրայից, մի քիչ թողեք մնա, ու այս մասից էլ կբարձրացնեք, էլի նույն ձևով, մի քիչ կաշին կարանձնացնեք, շատ հեշտ առանձնանում է։ Ինչ ալ, մեդու թապում ես, դու լացում ես,
Այն այդ կարակը ինչ լավ տեղավորվել է, ես կողն էլ տեղավորել։ Եկս շատ հյութեղ է լինում։ Մնացածն էլ վրան եմ անում, ու էլ եթե թևեր մևերն ուտելու եք, ոտքերը կանեմ, ոտքերը մեկ-մեկ հավեսս տալիս է, այդ մեծությունը, որ չապ ենքան հաճելի օրեն բռնում ես, ոչ մի անգամ ֆիլմերում է, հիշում եք Դարտանյանը և երեք հրացանակիրները, որ հավ էին ուտում, ենքան էի սիրում էդ մասը, ենքան ախորժակը զբացվում էր հավի, ու փակելու եմ, վրան դնելու եմ սառնարան, վաղն եմ եփելու, կարող եք մի երկու ժամ առաջ էլ ապխտեք եսպես, հետո եփեք ջեռոցում, բայց ես հիմա ուզում անել, որ վաղա վրա շատ բան չթողնեմ, էլի փորի մեջ եթե ուզում եք ինչ-որ բաներ լցնել, սող, սխտոր, նեխուր, կարող եք, լավ է, ամբողջության կողտավորդը, ու վերջ դնում սառնարան, դրան կպակեմ տոպրակով, հիմա մի հատ կպրակ գտնեմ սրան հարմար, հակեմ կարաժի սարնարանը, այսօր ես կանը հնդ կահավի մասին, այլում, ինչ է հավ, դեկ է մեր չանցրայլի դու է, ինչնի վեսնի, իս տոպրակ ես լավ է, եկա, ինչ մարդ ես,